Առաջինը, շատ մեծ թեմա է դա, այո, եւ ոչ միայն իրենք են, եւ ոչ միայն հնչել է այդ գաղափարը, որ սրբազան պայքարի պատճառով կամ իմ պատճառով, լավ, այսպես ասեմ, ոչ միայն իրենք, իրենց շրջանակից ավելի, այսինքն ի նկատի ունեմ իշխանական այդ որոշ շրջանակներից ավելի քիչ, քան թերևս որոշ մարդկանց կողմից, ովքեր փորձում են ինքնապաշտպանվել, իրենց ինքնությունը թաքցնել։ Եվ նաև եկեղեցու ներսից, պարզ ասեմ ձեզ։ Ուրեմն 2020 թվականին, Քովիդի շրջանին, դեռ սրբազան պայքար չկար։ Երբ Ալեն Սիմոնյանը եւ նրա նման հարակից երևույթները Հայկական ժամանակ օրաթերթը համարում էին, որ վեհափառը իրենց թիկունքից հարվածելը եւ դիմում էին ավազանի անունով։ 2020 թվական եմ ասում, դեռ չեմ գնում 18։ 20 թվականի փետրվար-մարտ ամիսներ, երբ ընդամենը վեհափառը Քովիդի շրջանին դիմել էր իշխանություններին, ասելով, որ երկրորդ նախագահի պայմանները, կալանքից ազատեն, եթե չեմ սխալվում, որպեսզի առողջության հետ կապված խնդիրներ չլինեն տարիքի եւ այլն բերումով։ Պարզ մի ուղղակի հարցի պատասխան էր տվել։ Եթե չեմ սխալվում, News.am էր կամ Arm News էր, հիմա չեմ հիշում։ Այդ ժամանակ սրբազան պայքար չկար, որ դարձյալ մեծ ոհմակով հարձակվեցին եւ այն ժամանակ են հենց առաջին անգամ վեհափառ հայրապետին դիմել ավազանի անունով, մոռանալով, որ իր անձնագրային անունը ուղղակի Գարեգին երկրորդ արձանագրումն ունի։ Կար այդ ժամանակ սրբազան պայքար։ Չկար։ Երկրորդ դրվագը. 2023 թվականից 24-ի անցմանը Նոր տարվա գիշերը, եթե կհիշեք, ավանդական հայրապետական խոսքը մերժեցին։ Չեղավ դա, հանեցին եթերից։ Կար այդ ժամանակ սրբազան պայքար։ Չկար։ Չկար, չէ՞։ Հետևաբար պատճառները չափազանցված են վերագրելու մեզ։ Ոչ միայն չափազանցված են, այլև պատճառականացված են դրա թիկունքին թաքնվելու։ Այն, ինչ որ մենք արել ենք, ես բացարձակ չեմ զղջում դրա համար։ Բացարձակ։ Զղջում եմ միայն, որ քաղաքական լուծումը չստացավ։ Բայց դա էլ չի ուշանա։ Միայն դրա համար եմ զղջում։ Իսկ մնացածը բացարձակ կապ չունի մեզ հետ, այդ կապ ունի մեր ինքնության հետ, մեր բովանդակափոխության հետ, որ փորձում են մտցնել, եւ այն ամբողջ արհավիրքի հետ, որ կորչում է հայրենիքի հանձնում, հազարավոր զոհեր, անհայտության մեջ գտնվող անձինք եւ անմխիթար ընտանիքներ, եւ այսպես շարունակ։ Բաքվի բանտերում տառապող ընկերներ, եղբայրներ, եւ այսպես շարունակ։ Սրա մասին է եղել սրբազան պայքարը։ Եթե սրա դեմ որևէ մեկը ասելիք ունի, խնդրեմ։ Եթե դա էլ պիտի պատճառ լիներ մեզ հալածելու համար, փառք Աստծու ուրեմն։ Իսկ երկրորդ հարցը ո՞րն էր։ Պահման պայմանները։ Պահման պայմանները։ Ես նախ ուզում եմ վերստին գնահատանքով անդրադառնալ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկի ողջ անձնակազմին, ամբողջության մեջ, շատ մեծ գնահատանքով, բարձր իրենց վերաբերմունքի համար էլ, իրենց որոշակի իմաստով նաև իրենց դրսևորումն ունենալու, որ իրենց ծառայության մեջ չթերանան որևէ կերպով։ Բանտը, պահման պայմանները ո՞րն են։ Եթե դիտավորությամբ խոշտանգում են, դա դատապարտելի է։ Բայց եթե դրանք բանտային պայմաններ ու չափեր են, չգիտեմ ինչ ասեմ։ Մեզ նման բան չի եղել որևէ կերպով։ Կարող եք բոլորին էլ հարցնել։ հատուկ ինչ որ միջոցներ ձեռնարկեն խոշտանգելու։ Ես որքան գիտեմ, լույսը պետք է որ վառ մնա, բայց դրան էլ ճանապարհ կա լուծելու, կարող են լուծել, կարծում եմ։ Եթե ուրիշ բան կա, որ խոնավ, հա, խոնավ ասեցիք, կարծեմ։ Դե հիմա ամեն տան Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, այո, պահման պայմանները միայն այդ բանտի գոյությունը արդեն խոշտանգում է մարդու ինքնությունը։ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկի պայմանները մի փոքր տարբեր են այդ իմաստով։ Ես բացարձակ չեմ զգացել ոչինչ, չեմ կարող ասել, հակառակ, շատ ազատ եմ զգացել, շատ կարոտում եմ եւ իսկապես կարոտում եմ եւ հետաքրքիր միջավայր էր ինքն իրենով, նոր հայտնագործություն էր ինձ համար, մտքով վերադարձել էի վանք, որովհետեւ ամենակաղցր ժամանակները այնտեղ եմ անցկացրել են առանձնության մեջ, այնպես որ շատ քաղցր լավ ժամանակներ էին։